Ընտանիքում գլխավորը նա չէ, ով ամենաշատ գումարն է աշխատում։ Ընտանիքում գլխավորը նա է, ում վրա ամենաշատ գումար է ծախսվում։ Հերթական գարնանային հյուրերը, բարև ձեզ, սիրելի դերասանուհի Մարգարիտա Խաչատրյան, ինչպես է տրամադրությունը այս մարտի 8-ից մինչև ապրիլի 7 ընկած ժամանակաշրջանում։ Մի օր անձրև, մի օր կայծակ, մի օր ձյուն, մի օր արև, գարնանային եւ լավատեսական, որովհետեւ հետո ամառ է լինելու։ Նա, պարոն Մամուլյան, ինչ ենք պատրաստելու այսօր մեր գեղեցկուհի հյուրի համար։ Քանի որ մեր հարգարժան Մարգարիտան ցանկացել է տավարի մսով կերակրատեսակ, ես նախընտրել եմ տավուշի բորանի կերակրատեսակը։ Որ ձեզ տեսնում են մարդիկ, հասկանում են, որ դուք Մարգարիտա Խաչատրյան եք, թե ամեն անգամ ձեզ ինչ-որ կերպարի հետ են զուգահեռ տանում եւ զրուցում հենց այդ մարդու հետ։ Իմ դեպքում կոնկրետ ասում են, որ Սաթենիկ եք ասում, որովհետեւ շատ ենք սիրում ձեզ, տիկին Մարգարիտ։ Հա, շատ բարի։ Ինչպես կասեր Սաթենիկը, лучше поздно, чем никому։ Հիմա ուտելու ենք չափից ավելի համեղ ուտեստ եւ դա այդպես է։ Արի էս թասն էլ մի խմիր, կարոտից է սիրտը ծնկել, գինին թունդ է, ես ավելի, թե որ արի համեստ տեսել։ Գարնանային էր ընդամենը։ Հրաշք։ Հրաշքն է։ Եփող թափողները։